սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել. Սիրելի հայրենակիցներ, մի քանի օր առաջ ահազանգ ստացա, թե առաջնագծի հատվածներից մեկում ինչ-որ մարդիկ գնացել կռվող զինվորներին համոզել են, թե Նիկոլը հողերը ծախել է, թե սա իրականում պայմանավորված պատերազմ է։ Ձեզ էստեղ բերել մսաղացի մեջ են գցել, որ կոտորեն, որ պայմանավորվածությունը չերևա, դիրքերը պահելը իմաստ չունի։ Ըստ որոշ տեղեկությունների զինվորներին համոզելով, նույնիսկ հրամայելով ստիպել են որոշ մարտական դիրքեր թողնել թշնամուն։ Իմ հանձնարարությամբ ԱԱՀ-ում սկսվել է հետաքննություն և գործող գլխավոր անձանցից մեկը, որ Ստեփանագերտի բնակիչ է, հայտնաբերվել և ձերբակալվել է Երևանում։ Հարուցված քրեական գործի շրջանակներում տեղի է ունենում քննություն, որի արդյունքում կպարզվի, թե վերը նշված տեղեկություններից որն է իրական, որը մտածածին։ Այս պահին քննվող տարբեր վարկածներ կան, ներառյալ քաղաքական ուղղորդման վարկածը, բայց դեռևս շատ բան պարզված չէ։ Մեր այն հայրենակիցներին, ովքեր ունեն համանման տեղեկություններ, կոչեմ անում դիմել ազգային անվտանգության ծառայություն։ Դավաճանները չպետք է տեղ ունենան մեր շարքերում, և մեր հերոսական գեներալների, սպաների, զինվորների, կամավորների, ազատամարտիկների թիկունքը պետք է մաքրել համանման տարրերից, ու հաղթանակը հայ ժողովրդինն է լինելու հանուն հայրենիքի։ Հայկական կողմն ամեն ինչ պիտի անի, որ մարտի դաշտում ձերկ բերածն արձանագրվի դիվանագիտական մակարդակում։ Այս մասին խորհրդարանական ճեպասրույցում հայտարարել է ԼՀԿ խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Եթե ետ գնանք 94 թվականի հրադադարի պայմանագրին, ապա այն ժամանակ Ղարաբաղն իր սուբյեկտայնությունն ամբողջությամբ իրացրել է։ Հետևաբար Արցախը պիտի շարունակի պնդել, որ մասնակից լինի բանակցություններին, որովհետև առանց իր մասնակցության բանակցություններն արդյունավետ չեն կարող լինել, շեշտեց Մարուկյանը։ ՊՆ ներկայացուցիչ Արծուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Ապշելու բաներ այս պատերազմում շատ եղան ու դեռ կլինեն։ Ապշելու հերոսություններ ու քաջագործություններ, նման ապշելու և հպարտանալու շարքից են նաև կին զինծառայողների սխրանքները, որոնց մասին դեռ կպատմենք։ Տևական մարտերից հետո բանակցային ամբողջ տրամաբանությունը կարող է փոխվել, մինչդեռ նախկինում խոսվում էր խաղաղ բանակցությունների միջոցով խնդիրը լուծելու մասին։ Ադրբեջանը և Թուրքիան որոշեցին բիրտ ուժի միջոցով արագ լուծել խնդիրը, սակայն դա չհաջողվեց իրենց։ Հիմա այս վիճակից դուրս գալու փնտրտուքն արդեն աշխարհի խնդիրն է, որովհետև անվտանգության գոտին միջազգային կարևորություն է ձեռք բերել, և այդ գոտու շրջանակներում սկսում են տեղակայվել ահաբեկչական ուժեր, որոնք օգտագործվում են Թուրքիայի կողմից, և դրանք արդեն մարտահրավեր են թե Ռուսաստանի, թե Իրանի համար։ Այսօրվա ճեպազրույցում հայտարարեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը. «Այսօր անվտանգության գոտին բոլորովին այլ արժեք ունի, և այն պիտի դառնա այնպիսին, որ պահպանի Արցախի անվտանգությունը»։ Այսինքն շրջանների վերադարձնելու մասին խոսելը դառնում է աբսուրդ։ Բնականաբար փոխզիջումներ պիտի լինեն, բայց դրա դեպքում չի կարող հաշվի չառնվել մեր անվտանգության գոտու կարևորությունը ոչ միայն Արցախի, այլև հարակից պետությունների համար», ընդգծեց Քոչարյանը։ Թուրքիայում բնակվող հայերին այս պահին որևէ վտանգ չի սպառնում, սակայն նրանց մեծ մասը ցանկանում է տեղափոխվել Հայաստան։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց Ստամբուլում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացի Անահիտ Վեզիրյանը։ Նրա խոսքով պատերազմի սկսվելու առաջին օրերին Թուրքիայում հայաշատ թաղամասերում ադրբեջանցիները դրոշներով երթեր էին անում, վանկարկում էին, սակայն վերջին օրերին նման դեպքեր չկան։ Թուրքական ոստիկանությունն արգելել է նման երթերը և անգամ խիստ հսկողություն է սահմանել հայկական եկեղեցիների մոտ, որպեսզի ադրբեջանցիները չհարձակվեն հայերի վրա, միջադեպեր չլինեն։ Հայկական եկեղեցիների մոտ թուրքական ոստիկանության ավտոբուսներ են կանգնած, հերթապահում են, քանի որ հայերի հավաքատեղիները հենց հայկական եկեղեցու տարածքում են։ Հայերը անգամ մոտեցել են ոստիկաններին, հարցրել են, թե ինչ է լինելու մեր ճակատագիրը, բայց ոստիկանները պատասխանել են, որ մենք իրենց հյուրերն ենք, իսկ իրենք հերթապահում են, որ ադրբեջանցիները չհարձակվեն հայերի վրա։ Բայց ամեն դեպքում հայերից շատերն ուզում են վերադառնալ Հայաստան, բայց առայժմ ավտոբուս չկա, քանի որ մարդիկ կան, որ հնարավորություն չունեն ինքնաթիռով Հայաստան գալու։ Ես ինքս էլ ուզում եմ օր առաջ վերադառնալ Հայաստան, շատերն են ուզում գալ Հայաստան։ Ես ուզում եմ իմ հայրենիքում լինել, ես կադրային սպա եմ և ուզում եմ իմ զինվորի կողքին կանգնել ու եթե պետք լինի նաև զոհվել հանուն հայրենիքի», ասաց մեր զրուցակիցը։ Տիկին Անահիտի խոսքով անգամ նման լարված իրավիճակում վտանգ տակ իրենք օգնություն են հավաքում, որպեսի ուղարկեն Հայաստան։ Թուրքիայում բնակվող այլ հայեր ևս մեզ հետ զրույցում նշեցին, որ իրենց առայժմ որևէ ուղիղ վտանգ չի սպառնում, բայց իրավիճակը լարված է, լարված են նաև իրենք և սպասում են տեսնես, թե ինչպես կհանգուցալուծվի այս իրադրությունը։ «Անշուշտ իրավիճակը լարված է, լարված ենք նաև մենք ու սպասում ենք, այս պահին գիտենք նաև, որ ավտոբուսներ շատ չկան»։
Կտեսնենք ինչպես կզարգանան իրադարձությունները, ասաց մեր զրուցակիցը մեկ այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հավելելով, որ հնարավորության դեպքում կցանկանային տեղափոխվել հայրենիք, քանի որ պարզ չէ, թե առաջիկայում ինչ կլինի, իրավիճակն ինչպես կփոխվի ու իրենք ինչ իրավիճակում կհայտնվեն։ Թուրքագետները փաստում են, որ այս փուլում Թուրքիային ձեռնտու չէ իր երկրում ազգամիջյան լարվածություն հրահրել, չնայած այս օրերին արցախա-ադրբեջանական շփման գծում պատերազմական իրավիճակի ֆոնին թուրքական մամուլում հակահայկական քարոշչությունը հասել է իր բարձրակետին։ Թուրքական լրատվամիջոցներով առավոտից իրիկուն 24 ժամյա ռեժիմով հակահայկական քարոշչություն է։ Խոսվում է այն մասին, որ Հայաստանն է հրահրել պատերազմը Ադրբեջանի դեմ։ Թուրքագետ Անդրանիկ Իսպիրյան նորերս առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ նախկինում, օրինակ Տավուշյան դեպքերի ժամանակ, Թուրքիայում սկսեցին սադրանքներ հայերի նկատմամբ եղան բռնություններ, բայց Անկարան խուսափում է այս խնդրի միջազգայնացումից, քանի որ եթե հայերին վնասեն, ավելի մեծ խնդիրներ կստեղծվեն, ուստի փորձում են ամեն կերպ կանխել նման դեպքերը, միջադեպերը։ Անգամ խորհրդարանի խոսնակը կոչ արեց տեղի հայերին չխառնել Արցախի խնդրի հետ, ասաց Սպիրյանը։ ՀՀՊ-ն խոսնակ Շուշան Ստեփանյանը Facebook-յան իր էջում գրել է. Հարավային ուղղությամբ բրետանային գերճշգրիտ հարվածներով հակառակորդին պատճառվում է մարտկային ուժի մեծ կորուստներ։ Հայկական ստորաբաժանումները քիչ առաջ ոչնչացրել են նաև թշնամու 4 միավոր D-30 հաուբից անձնակազմով և զինամթերքով, թույլ չտալով զբաղեցնել կրակային դիրքեր։ ԱՄՆ կոնգրեսական հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնեն Twitter-ի իր էջում ԱՄՆ իշխանություններին կոչ է արել դադարեցնել անվտանգության ոլորտում Թուրքիան և Ադրբեջանին օգնության տրամադրումը։ Թուրքիան և Ադրբեջանն արդեն ապացուցել են իրենց անհուսալիությունը և Միացյալ Նահանգներից այլևս չպետք է օգնություն ստանան։ Ես ուրախ եմ, որ իմ շատ գործընկերներ կիսում են այս կարծիքը և հուսով եմ, որ այն երկարատև ազդեցություն կունենա ԱՄՆ օգնության տրամադրման հետագա քաղաքականության վրա, գրել են նա։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հրապարակել է հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալները. ԱԹՍ 145, ուղղաթիռ 16, ինքնաթիռ 17, զրահատեխնիկա 496, ՏՈՍ 4, ԶՈՀ 4069։ Սա գոյամարտ է և գոյությունը պահպանելու համար Արցախի անկախությունը պիտի ճանաչվի և ճանաչման հետ մեկտեղ այն կունենա անվտանգության ավելի բարձր աստիճան։ Խորհրդարանական ճեպազրույցի ժամանակ այսպիսի համոզմունք հայտնեց ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Հարցին, թե ինչ քայլեր են արվում Արցախի անկախությունը ճանաչելու ուղղությամբ, Քոչարյանը պատասխանեց, որ հիմա պատերազմի մեջ ենք և պատերազմի անխուսափելի ելքը հաղթանակը կբացի Արցախի անկախությունը ճանաչելու դուռը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումն այն թեմաներից մեկն է, որտեղ Ռուսաստանն ու ԱՄՆ-ն համակարծիք են։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայենը։ Սա այն ոլորտն է, որտեղ մենք գտնվում ենք նույն կողմում, փորձելով խաղաղություն բերել տարածաշրջանում, այնպես որ կան ոլորտներ, որտեղ մենք կարող ենք և պետք է համագործակցենք, ասել է նա։ Ժնևի քաղաքային խորհուրդը հոկտեմբերի 7-ին 49 կողմ 18 ձեռնպա և 2 դեմ ձայներով ընդունել է Ադրբեջանի ռազմական ագրեսիան դատապարտելու, Ղարաբաղի հայերի ինքնորոշման իրավունքը ճանաչելու և Ալիևների կլանի ակտիվները Շվեյցարիայում սառեցնել պարտադրելու մասին բանաձևը։ Ինչպես հաղորդում է ArmNkr-ը, բանաձևի համահեղինակներն են Աննա Բարսեղյանը, Արնո Մորելյոն, Բրիջիթ Շթոդերը և խորհրդի մի քանի այլ անդամներ։ Խորհրդի 80 անդամների քննարկմանը ներկայացված բանաձևը վերնագրված է Լեռնային Ղարաբաղում հայերն ունեն ապրելու և ինքնորոշման իրավունք։ Հատկանշական է բանաձևի ընդունումը Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի Ժնև այցի նախաշեմին։